Բայց սիրելի հեռուստադիտողներ, ես արդեն դնում եմ մեր բաժակները, որպեսզի լցնեմ Սերգեյի պատմական թեյը։ Բարև ձեզ, ելնելես, այո, այսօր արտարոց օր է, օր է ինչ որ տենց նստած եմ, մեկ է տեսնեմ Անահիտը արդեն ինչ որ տենց պատրաստություն ա տեսնում, թեյը լցնում, ստերեվույթին հետ արքիր, եթերը լինելու հետ արքիր, հյուրեր ենք ունենալու եւ խոսելու ենք բազմաթիվ թեմաների շուրջ։ Խնդիրն այն է, որ դու մի քանի օր չկար, Սերգեյ ջան, ինձ թվաց, թե դա նրանց է, որ ես քեզ լավ տնավարի թե չէ։ Այո, այո, ես նա ես հասկացա, որ պետք է պահպանել այն մարդուն, ով տաղավարում է քեզ հետ։ Այո։ Լցնել նրան թե եւ նա չի հեռանա այլևս։ Եվ ընդհանրապես միմյանց լավ վերաբերվեք, լավ վերաբերվեք մարդկանց, որովհետեւ ամեն վարքյան կարող եք այդ մարդուն կորցնել։ Այո, կյանքը շատ կարճ է, իսկ մենք պետք է անցնենք առաջ։ Ինչպես տեսնում ենք, ընդհանրապես աշխատանքային օրը պետք է սկսել բարձր տրամադրությամբ։ Այո, կա այդպիսի բան, ասում եմ, բարձր տրամադրությամբ, եթե օրը սկսում ես, ապա արդյունավետությունը աշխատանքի ավելի բարձր լինում։ Բայց նաև մասնագետները վստահեցնում են, որ այս գործում անկեղծ չլինելու դեպքում կարելի է հակառակ արդյունքի հասնել, այսինքն եթե չես ուզում ժպտալ, բայց այսպես ձևական ժպտում ես, դա քեզ բարի բանի չի բերի։ Այո, անկեղծ եղիր դիմացին։ Դե եթե ասենք վերցնենք ամերիկացներին, դգիգիտես, չէ՞, իրենք նրանք անընդ մեջ այսպես։ Այսպես է կարող ամենազզվելի լուրը անգամ ասի, բայց բերանը բացած եւ շատ ու շատ ու։ Եվ շոուներ նկարահանելիս է, չէ՞, այսպես գրում են ծիծաղել։ Այո, խոսքով անկեղծ եղեք, երբ ուզում եք ծիծաղել, իսկապես ծիծաղեք, երբ ոչ, ոչ։ Անցնենք առաջ, իսպանացի մասնագետները հավաստիացնում են, որ աշխատամոլությունը հոգեկան վտանգավոր խանգարում է։ Պարզվում է, որ ամեն օր 12 ժամ աշխատող մարդկանցից 8%-ը փորձում է գեր լարվածությամբ օգնության մոռանալ անձնական խնդիրների մասին։ Այո, դա ալկոհոլի նման մի բան է, մարդ միշտ ուզում է իր դարդը, այդպես ասած, խորտակել մի բաժակ օղու մեջ, դա չի ստացվում, նույնն էլ չի ստացվում աշխատանքի, այսպես օգնությամբ այդ ամեն ինչը, այլ մարդիկ, ովքեր որ անընդհատ աշխատում են եւ չեն կարողանում հանգստանալ, նրանք վախենում են մնալ ինքները իրենց հետ, այսինքն վախենում են այն մենակությունից, որովհետև երբ որ մարդը ինքը իր հետ է, բոլոր իր խնդիրները այսպես կամած դուրս են գալի ջրի երես եւ սկսում է ինքդ քո հետ պայքարը, ավելավ է աշխատել եւ էլի աշխատել։ Պարզվում է, որ որքան հաճախ է հանգստանում մարդը, այնքան ավելի արդյունավետ է աշխատում, այնպես որ միշտ չէ, որ պետք է աշխատել եւ աշխատել, պետք է նաեւ ճիշտ բան հանգստանալ, որպեսզի հետո աշխատել։ Այս դեպքում մարդ ունի խնդիրներ, էլ ո՞նց աշխատի։ Այ դա էլ կա, էլ ո՞նց չաշխատի, կամ էլ աշխատի, բայց ով աշխատի, նա կուտի։ Այ, ով որ աշխատի, հաճախ չէ, որ հենց այդ մարդն է ուտում, շատ հաճախ աշխատում ես դու, ուտում է ուրիշը, այսպես ասած, այո։ Աստենք երևի թե եղանակին արդեն, հա, ինչպես է, չէ՞։ Մի փոքր բաներ խոսեմ, նոր աստենք եղանակին։ Մի փոքր խոսելու բան ունեմ։ Երևի մրսում է Սերգեյ, ուզում է իմանալ, պետք է տակ վերարկուն գրել, թե ոչ։ Վիճակագրությունը փաստում է, որ ամենից քիչ աշխատում են արևմտյան Եվրոպայում, իսկ ամենաաշխատասեր մարդիկ ապրում են հարավային Կորեայում, այնտեղ մարդիկ օրական 12 ժամ եւ հանգստանում են ընդամենը 10 օր։ Եվ ասում են, եթե անգամ քնած չեն, ուրեմն կամ աշխատանքի են, կամ ճանապարհին են դեպի աշխատանք։ Այդ դրա համար սիրելիներս, ես մի օր աշխատում եմ, մի օր չեմ աշխատում, մի օր չեմ աշխատում, մի օր աշխատում, մի օր աշխատում, մի օր չեմ աշխատում եւ մի օր չեմ աշխատում եւ ելի աշխատում եմ, այո։ Իսկ թե Հայաստանում ամենաաշխատասեր մարդիկ մեղուներն են, ինչ կարծիք ես։ Ամենա մարդիկ մեղուներ, այո։ Այո, գնացինք առաջ եւ այս պահին հատուկ Սերգեյի համար եղանակի տեսություն։ Գագիկ, բարի առավոտ։ Բարի առավոտ, բարի առավոտ, սիրելի գործընկերներ։ Ինչպես ես, աշխատասեր Գագիկ։ Կայուն եղանակային պայմաններում բավականին լավ, իսկ եթե եղանակը անկայուն է լինում, մի փոքր այսպես աշխատանք ավելի է շատանում եւ ավելի լարված ենք լինում։ Իսկ այսօրվանը ինչպեսին է լինելու։ Այսօր դեռևս կլինի կայուն եղանակ, քանի որ մենք գտնվենք անտիցիկլոնային դաշտում, իսկ ահա արդեն ուշ երեկոյան Հայաստանի 1 օրով հյուր է գալիս արկտիկական ցուրտճակատը։ Ուշ երեկոն մոռանում ենք միայն այսօր շնորհակալություն, ինչ որ ասացիր։ Գնացինք։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Այսօր Հանրապետության տարածքի եղանակը կձևավորեն երկու տարբեր օդերևութաբանական երևույթներ։ Օրվա առաջին կեսին Հանրապետությունը կգտնվի անտիցիկլոնային դաշտում, ամենուրեք կդիտվի քիչ անպամած եւ առանձտեղումների եղանակ։ Իսկ ահա արդեն ուշ երեկոյան արևմտյան Սիբիրից Հանրապետություն կներխուժի արկտիկական ցուրտճակատ եւ երեկոյան ժամերին արդեն հյուսիսային շրջաններում կսկսվեն տեղումներ։ Օդի ջերմաստիճանի էական փոփոխություն այսօր չի սպասվում, իսկ ահա վաղը պայմանավորված արկտիկական ցուրտօթային հոսանքների ներխուժմամբ Լոռիում, Տավուշում եւ Սյունիքում օդի ջերմաստիճանը կնվազի 12-ից 14 աստիճանով, իսկ Հանրապետության մյուս շրջաններում 6-ից 7 աստիճանով։
Արցախում դեռևս սպասվում է առանձնատեղումների եղանակ, Ստեփանակերտում գիշերը սպասվում է 6, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում կդիտվի անպամացության ավելացում, սակայն տեղումներ չեն սպասվում։ Մեղրիում գիշերը սպասվում է 5, ցերեկը 20 աստիճան տաքություն, Կապանում գիշերը 2, ցերեկը մինչև 17, Կորիսում գիշերը 0, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Վայոց ձորում տեղումներ չեն սպասվում, միայն ուշ երեկոյան լեռնային շրջաններում կդիտվեն ամպրոպային երևույթներ։ Ջերմուկում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաքություն, Եղեգնաձորում գիշերը 2, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում օրվա առաջին կեսին տեղումներ չեն դիտվի, իսկ երեկոյան ժամերին սպասվում են տեղումներ։ Մարտունիում գիշերը սպասվում է 0, ցերեկը 10 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաքություն, Սևանում գիշերը 0, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում սպասվում է փոփոխական անպամացությամբ առանձնատեղումների եղանակ։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը 12 աստիճան տաքություն, Ամբովյանում գիշերը 2, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում նույնպես այսօր տեղումներ չեն սպասվում, սակայն արդեն գիշերը կսկսվի անձրև։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 2-ից 3, ցերեկը 18-ից 19 աստիճան տաքություն, Արմավիրի մարզում գիշեր կգրանցվի 2-ից 3, ցերեկը 18-ից 19 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում օրվա առաջին կեսին տեղումներ չեն լինի, երեկոյան ժամերին սպասվում են տեղումներ։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 3, ցերեկը 18 աստիճան տաքություն, Ապարանում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Տավուշում երեկոյան ժամերին գրիտվեն տեղումներ եւ ջերմաստանի կտրուկ անկում։ Իջևանում գիշերը սպասվում է 1, ցերեկը 18 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Երեկոյան արտիկական օդի ազդեցությունը կզգացվի նաև լոռու մարզում, կսկսվեն տեղումներ, ձյան տեսքով գրիտվի քամուշ գնացում եւ բուք։ Վանաձորում գիշերը սպասվում է 0, ցերեկը 16 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Շիրակում օրվա առաջին կեսին տեղումներ չեն սպասվում, իսկ առաջիկա գիշերը սպասվում են տեղումներ ձյան տեսքով, կդիտվի քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ, ջերմաստիճանի անկում 6-ից 7 աստիճանով։ Գյումրիում գիշերը սպասվում է 0, ցերեկը 14, Աշոտքում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Իսկ մայրաքաղաքում այսօր սպասվում է փոփոխական անպամացություն, էական տեղումներ չեն սպասվում։ Քամին կլինի հարավարևմտյան 2-ից 7 մետր վարկյան, օդի խոնավությունը ցերեկը 44%, մթնոլորտային ճնշումը այսօր կնվազի 668 մմ սնդիկի սյուն, գեոմագնիսական դաշտը կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը սպասվում է 3, ցերեկը 18, իսկ Ավանում գիշերը 2, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Ցանկանում եմ ձեզ բարձր տրամադրություն անկախ եղանակի կտրուկ փոփոխություններից։ Ահա, եղանակից էլ բրձանք, իմացանք, որ դեռևս ամեն ինչ այնքան է սարսափելի չէ, ինչքան որ կարող է լինել, որովհետև անցյալ տարի այս ժամանակ, եթե հիշում եմ, արդեն բավականին ցուրտ, նոյեմբերին արդեն ձուն եկավ։ Համենայնդևս Անահիտը ձեզ ունի հետաքրքիր լուր աշխարհի այսպես դրություններից։ Այո, քանի որ ես խոսեցի մեղուներից, աշխատասեր ուզում եմ շարունակել միջատներից անցնեմ կենդանիներին, որոնք շատ ավելի խելացի են, քան մարդիկ երբեմն։ Օրինակ 2 մետրանոց կոկորդիլոսը փորձել է ներխուժել ԱՄՆ-ի առևտրիտներից մեկը։ Իրադարձության ականատեսները պատմում են, որ կոկորդիլոսը փորձել է խանութ մտնել, բայց նախքան կենդանին գլուխ կհաներ ավտոմատ բացվող դռներից, աշխատակիցներն արգելափակել են դրանք։ Կենդանին հավանաբար նեղսրտել ու հեռացել է, ոստիկանությանը չի հաջողվել գտնել կոկորդիլոսին, բայց խեղճ կոկորդիլոս վախից են դռներին մոտեցել։ Այ հիմա ով է կոկորդիլոս, այդ մարդիկ թե այդ խեղճ կոկորդիլոսը։ Այդ խեղճ կոկորդիլոսը մարդը մտել էր ընդամենը շոփինգ անելու, ինչ որ բան ման առևտուր երևի տնեցիկ ուղարկել է մի բան առնելու, եկավ մտավ միանգամից հո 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 կոկու ոսկյակում չէ տեսե կոկորդիլոս։ Ոստիկանները ընդհանրապես կոկորդիլոս գենայի մուլտֆիլմը չեն նայել, չեն ամաչում։ Բացարձակ, բացարձակ, այո, այո, այ եթե իրենք էլ այդ կոկորդիլոս գենայի ոգով դա սիրակված են կոկորդիլոսին դուրս չէին անի խանութից։ Այո։ Իսկ Չինաստանում էլ տեղի է ունեցել շների հարսանիք։ Ամուսնացող շնիկների վանդակները հարսանեկան արարողության արդիվ զարդարվել են։ Պարզվում է, որ երկու կենդանին էլ տարիներ առաջ Չինաստանում տեղի ունեցած երկրաշարժից են փրկել ու մինչ օրս չեն բաժանվել ոչ մի վարկյանով։ Նրանց տերը որոշել է օրինականացնել իր շների հարաբերությունները եւ այժմ նրանք արդեն ամուսնության վկայական ունեն։ Հետարքիր, եթե այդ շների ընտանիքում ով է ավելի շատ հաճում, մարդը թե կինը, որն է, ասենք, հաճալով իրար հարցը կտրում, հա, տեսնես։ Մենք նրանք չունեն այդ քինը դհամարտ խնդիրը, նրանք, այո, գենդերային բաժանումներ չեն։ Չունեն։ Այո, նրանք ասում են՝ մի օր դու հաճա, մի օր ես կհաճա, փոխհամաձայնության կտան վերջի վերջո։ Դες լավ, որ մի օր մեկն հաճում, մի օր դա չի անտանն թաթ, որ մեկն հաճում, դա էլ մի բան չի։ Այո։
Ասենք առաջ եւ խոսենք այլ լուրերի մասին։ Քանի որ դրսում աշուն է, անձրև, ստվերներն անձև դոկումենտանտախ, տերան թողեցինք ենք հետո։ Եվ հետո էտո ճապոնացները էլի իրենց գործով են զբաղված։ Էլի բազմանում են։ Չէ, չեն բազմանում, բայց էլի մի բան են արտադրել, որը շատ հետաքրքիր է։ Ստեղծել են խոսող եւ ժլատ դրամապանակ Կապչունի Աշնան հետ։ Այ, ամեն անգամ որ բացում ես, ասում են՝ լավ, էլի բացեցիր, վերջիկո մեկը պետք է ծախսես, ինչքան կարելի է, այ դա նշանակում է, որ իրենք տանը այսպես փնփնթող կնոջ կամ ինչ որ զոհաչի պակաս ունեն, հա, որովհետեւ մի հատ էլ դրամապանակ է ստեղծել։ Այո, մի հատ է դրամապանակ ունեն, որը որ անընդհատ պետք է հիշեցնի, որ մենք հիմա այն տեսնում ենք էկրանների։ Նշեմ, որ այն Սերգեյ ջան նախատեսված է նրանց համար, ովքեր ունակ են գնումների ժամանակ ինքնամոռաց ծախսել ընտանեկան ամսական բյուջեն։ Խոսող դրամապանակն ունի փոքրիկ անիվներ ու տեսախցիկ, որը ճանաչում է իր տիրոջ ձեռքերը։ Ավելորդ անգամ բացելու փորձին դրամապանակն արձագանքում է օգնության կանչով ու փախոստով։ Բայց այդ ժլա դրամապանակն իր տիրոջ հարազատներին հաշվետվություն է ուղարկում կատարած ծախսերի վերաբերյալ։ Սա շատ կօգնի կանանց իմանալու իրենց տղամարդկանց ծախսերը, բայց հաստատ ոչ մի տղամարդ չի ուզենա այդ դրամապանակն ունենալ։ Այո, դա մեկ, երկրորդ։ Ինչի՞ ասում տանը նստած ես կնոջ տասես դրամապանակը ստուր, դրամապանակը փախնի, ասի, ինչի՞ տիրոջ ձեռքը չկպնի, չեմ գալիս։ Էսուր ենք ասել։ Բայց դա է, դեղ ախր պլաստիկ քարտերով են մարդիկ առավ դրան դրամապանակ այդ որ դառնա։ Ու ᱥենց քինը ընկածա դրամապանակ այդ ու տղամարդ է ինքին ձա ճանաչում մենակ։ Լավ, Անայ ջան, ասենք առաջ, այն ինչ կա։ Պարզում է երջանիկ լինելու համար տղամարդը պետք է շաբաթը 2 անգամ հանդիպի նվազագույնը 4 ընկերների հետ։ Ոչ, 2 անգամ 2 4։ Այդ պայմանին հավատարիմ տղամարդիկ ավելի առողջ են եւ առատաձեռն։ Հետաքրքիր է, դու նույնպես պետք է անպայման քո 4 ընկերներին հանդիպես գոնե եւ դու որ ասեմ 4 ընկեր ունեմ, դա արդեն սխալ կլինի։ Ընկերներս կամած-կամած հեռանում են կամ հեռացել են, մնացել են ամենը 1.5 հոգի մարդ։ Նրանց էլ տեսնում եմ 1-1, այո։ Նրանց էլ տեսնում։ Դարդերս մի անգամ էլ հիշեց 4 ընկերի։ Բայց դա քեզ օգնում է։ Իմ տարիքի մարդը այս երկրում չի կարող ունենալ 4 մտերիմ, 4 ընկեր։ Լավ, սա տղամարդկանց մասների արկես, պարզվում է, որ մի ամբողջ ամիս է պետք, որպեսի կինը կարողանա առանց դիմահարդարման ներկայանալ իր ընկերոջը։ 2000 կնոջ մասնակցությամբ իրականացված հետազոտությունը ցույց է տվել, որ գեղեցիկ սեռի 10 ներկայացուցիչներից 6-ն իր իրական դեմքը կարող է ցույց տալ զուգընկերոջը միայն փոխադարձ սիրո համոզի ճապացուցներ ստանալու համար։ Ընդ որում շատ աղջիկներ գիտես ինչ են ասել։ Նրանք համոզված են, որ եթե առանց դիմահարդարման իրենց ընկերոջ մոտ ներկայանան, հաստատ կբաժանվեն։ Այսինքն այդքան վստահ չեն իրենց վրա եւ իրենց արտաքինի, բայց պետք չէ։ Երևի թե այս խուլ լորից հետո, այո, պետք է մտնել գովազդ, թե չի Անայիտը անվերջ էսպես կխոսի գովազդ։ Բայց կարևորը ներսի հոգին է, գեղեցկությունը ակո։ Բայց եւ այնպես օրը շարունակվում է եւ առավոտը շանթում եթերում։ Եվ վաղուց է, որ մենք Սերգեյ չենք խոսել շոու բիզնեսյան նորություններից։ Բամբասանքներից, այո։ Դե Անայի ջան, չանդ գախի ու գնաց բամբասելը մինչև առավոտ, մինչև հորիզոն, գնացինք։ Դե լավ, այսօր մի քիչ կարճ կխոսեմ։ Լեդի Գագան ներկայացրել է իր նոր սինգլը, հասկանում ես, Լեդի Գագան մի նոր բան է արել, մենք է պետք է խոսենք դրա մասին։ Լեդի Գագոն բան արե, բա, բա։ Do what you want կոչվող տրեքը 27-ամյա երգչուհին զայնագրել է երգիչ Կելի հետ։ Երգի շնորհանդեսից առաջ սկանդալային երգչուհին համացանցում պատասխանել է քննադատություններին եւ ասել է ինչ կուզեմ կանեմ ընդհանրապես Լեդի Գագան եմ։ Օ՜, հետո Ռոբի Ուիլյամսները նոր տեսահոլովակ թողարկել, հետո հետո մենք մեր հայկականից պետք է խոսանք։ Իդեպ այսօր անդրադառնալու ենք դեռ հայ երաժշտությանը, մասնավորապես մեր մաքուր Կոմիտասի, բայց դրա մասին չի խոսք այս պահին, ուզում եմ մելոդիկայի ջին միանալ, տեսնել թե Սոնան մեր աշխատասեր, շուտ արթնացող, հասնող էստեղ ինչ երկեմ ես ներկայացնել։ Աշխատասեր Մեղուն, ի՞նչ է մեզ։ Բարի լույս Սոնա ջան։ Բարի լույս։ Բարև, լավ ենք Սոնա ջան, դե անցի առաջ։ Անցա։ Ինչ ենք լսելու Սոնա ջան այսօր։ Այսօր լսելու ենք The Police խմբի Every Breath You Take երգը։ Լսենք Սոնա ջան, խնդրի չկա։ Բայց լսենք, հա։ Աջիկո։
The police խմբի every breath you take, այսինքն քո ամեն մի շունչը երգը գրել է Sting-ը եւ այն ներառվել է Synchronicity ալբոմի մեջ։ Sting-ը դարձավ 1983 թվականի լավագույն հիթերից մեկը երգը դարձավ։ 8 շաբաթ այն գլխավորեց Billboard Hot 100-ը եւ 4 շաբաթ գտնվեց Մեծ Բրիտանիայի Singles Chart-ի առաջին հորիզոնականում։ 1984 թվականին երգը ստացավ Grammy տարվա երգ անվանակարգում։ Այդ մրցանակը ստացավ երգի հեղինակ Sting-ը, իսկ որպես լավագույն վոկալային փոփ կատարում դուետով մրցանակը ստացավ The Police խումբը։ Երգը գրավեց 84-րդ հորիզոնականը Rolling Stones ամսագրի բոլոր ժամանակների 500 լավագույն երգերի շարքում։ Երգը Sting-ը գրել է այն ժամանակ, երբ իր կյանքում դժվարին ժամանակահատված էր։ Ինքը եւ Francis Tomelt-ին ամուսնալուծվում էին։ Sting-ը երգի ստեղծման մասին պատմում է, թե ինչպես արթնացավ կեսգիշերին, երգի այդ տողը մտքում կրկնելով։ Նստեց դաշնամուրի մոտ եւ կես ժամվա ընթացքում գրեց այդ երգը։ Երաշտությունն օրիգինալ չէր, բայց բարերը շատ տպավորիչ էին։ Every breath you take երգը ավելի շատ անպատասխան սիրո մասին է, նաև խանդի եւ խանդից բխող վերահսկողության մասին է։ Թեև որոշ տողեր ավելի շատ մխիթարական ու սիրային բովանդակություն ունեն։ Երգի տարբեր կատարումներ կան, նաև կան այլ երգեր, որոնց հիմքում ընկած է Every breath you take երգի որոշ տողեր եւ արտահայտություններ։ Քո ամեն մի շունչը, քո ամեն մի շարժումը, ամեն անկատար խոստումդ, քո ամեն մի քայլը ես հսկելու եմ։ Every breath you take, դեինչ վայլենք։ Ինչ կավելացնես։ Շնորհակալություն նաև ձեզ։ Երկի քավերներից երկուսը կատվի աչք ֆիլմի եւ 50 վերջին համբույրները ֆիլմերի սաունդթրեքերն են եղել։ Սա նույնպես մեզ համար լավ լուր էր։ Շնորհակալություն Սոնա, սպասում ենք քո գրված սաունդթրեքներին մեր հայկական ֆիլմերին։ Լավ։ Գնանք առաջ եւ ժամանակ են շնորհակալություն հայտնել ոչ միայն Սոնային, այլ նաեւ մեր սիրելի Հովանավորին։ Այո, ցեցինք։ Մեր հաղորդման Հովանավորն է Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, այստեղ դուք կարող եք ստանալ լիակատար ախտորոշում բոլոր օրգան համակարգերի համար՝ գլխուղեղից մինչև վերջույթներ։ Այցելեք Իմա, ախտորոշվեք եւ կանխեք հետագա հիվանդությունները, եւ այդ ամենը շատ մատչելի գնով, իսկ Վահանաձև գեղձի հետազոտությունը կատարվում է բացարձակամ վճար։ Ակցիան գործելու է 1 ամիս։ Բաց մի թողեք ձեր առողջ ճիշտ զբաղվելու հիանալի առիթը։ Իմա հետազոտվեք եւ ապրեք առողջ։ Հեռախոս 50 80 50 Մաշտոցի 33 կոշտ կոտորակ 1 Այո, բրավո Սերգեյ, հաստատել դիշեցինք եւ ասենք առաջ, ասենք առաջ, մարդու մասին պատմում է նախ եւ առաջ նրա ինչը իհարկե արտաքին տեսքը, իսկ քաղաքի մասին իսկ ճարտարապետությունը։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ աշխարհի ամենատպավորիչ կառույցներին, որոնք իրենց տեսքով խորհրդավոր ու զարմանահրաշ տեսք են տալիս շրջապատին։ Մենք հիմա նաև նկարները տեսնում ենք մոնիտորին եւ կխոսեմ առաջինի մասին՝ հարբած տուն։ Այս հարբած կամ պարող կառույցը գտնվում է Չեխիայում։ Շատ լավ։ Հետաքրքիր է, չէ՞։ Կուզիկ տուն։ Ծուր հայլու մեջ դիմի ինչ-որ։ Կուզիկ տունը գտնվում է Լեհաստանում։ Ժամանակակից արվեստի թանգարան, Բրազիլիայի ժամանակակից արվեստի թանգարանը թրջող ապսե է հիշեցնում։ Ուղղակի մենք շատ առաջ ենք անցնում նկարներով, բայց ես ընթերցեմ։ Երաժշտության կենտրոն ԱՄՆ-ում կա երաժշտության կենտրոն, որն ավելի շատ վերգետնյա բունկերի է նման։ 5-րդը դա Լոտոսի տաճար Հնդկաստանում, կա Լոտոսի տաճարը, ահա, որը ճիշտ եւ ճիշտ այդ ծաղկի մարմնացումն է, Լոտոս ծաղկին ծանոթ է։ Այո, մենք էլ ունենք այդպիսի կարույցներ, այո, մենք Հա, որոք են։ Այո, բա ոստ է, ամբողջ քաղաքը այդ կարույցներին, ասենք, շատ հետաքրքիր կարույցը մեր հին Զվարթնոց օդանավակայանը, այո, որը որ եթե չեմ սխալվում, հիմա էլի ուզում են քանդեն եւ տեղ Բայց ինչի տեսք ունի ես քեզ։ Ահա, ոնց որ թրջող ապսելեր կամ թրջող ապսե ուղակի վեր։ Ոնց որ ինչ որ մեծ սունկ լիներ, համենայն դեպս շատ հետաքրքիր կարույց է։ Ա ունենք այսպես ասած երիտասարդական պալատը, որը որ կրծած եգիպտացորեն է նման կուկուռուզ են ասում, հիմա էլ չունենք։ Այո։ Դա էլ չունենք, հուսանք ոչ թե կխոսենք այն բանի մասին, որ էլ չունենք, այլ որ սկսվում է եւ կունենանք։ Էլ կունենանք։ Այո, այո, ունենք։ Այդ իսկ պատճառով ես այժմ առաջարկում եմ վայելել աշխարհի ամենաուշագրավ համերգասրահները ներկայացնող մեր տեսանյութը, այնինչ կա եւ այնինչ ունեն։ Օպերային թատրոնները մշտապես հիացրել ու զարմացրել են իրենց շքեղ ճարտարապետությամբ։ Աշխարհի ամենատպավորիչ օպերային թատրոնների մասին հաջորդիվ
Աթենիումի օպերային շենքը Բուխարեստի գլխավոր համերգասրահն է։ Կառուցվել է 1888 թվականին։ Այստեղ է ելույթ ունենում Բուխարեստի հայտնի ֆիլհարմոնիկ նվագախումբը։ 1992 թվականին Աթենիումի մասշտաբային վերակառուցման համար պահանջվեց 9 միլիոն եվրո։ Աթենիումի առաջին հարկում գտնվում է հարուստ դեկորացիաներով համաժողովի սրահը, նույնքան ընդարձակ ու շքեղ, որքան համերգասրահն է, որը գտնվում է երկրորդ հարկում։ Համերգասրահն ունի 655 նստատեղ։ Դահլիճը զարդարում է 75 մետր երկարությամբ և 3 մետր լայնությամբ գեղեցիկ որմնանկարը։ Այն պատկերում է Ռումինիայի պատմության ամենակարևոր դրվագները։ Ճարտարապետության իսկական գլուխգործոց է Գերմանիայի Մարգրավյան օպերային թատրոնի շենքը։ Այն կառուցվել է Պրուսիայի արքա Ֆրիդրիխ Վիլհելմի ավագ դստեր Վիլհելմինայի պատվերով 1745-ից 1850 թվականներին։ Բարոկո ոճով կառուցված շենքի ինտերիերով զբաղվել է հայտնի ճարտարապետ Ջուզեպե Բիբենան։ Մարգրավյան օպերային թատրոնի շենքը միակն է, որ ամբողջովին պահպանվել է իր սկզբնական ոճով։ Այստեղ 500 հոգանոց լսարանը կարող է վայելել այդ ժամանակների օպերան և գործիքային երաժշտությունը։ Ահա և Covent Garden-ը Լոնդոնում։ Այս օպերային շենքը կառուցվել է 1732 թվականին և անվանվել հենց տեղանքի անունով։ 18-րդ դարի կեսերին այստեղ բեմադրվում էին հիմնականում երաժշտական ներկայացումներ։ 1847 թվականից բացառապես բեմադրվում էին օպերաներ ու բալետներ։ 19-րդ դարավերջից արդեն Covent Garden-ում հիմնականում բեմադրվում էին անգլիացի հեղինակների ստեղծագործությունները, այն էլ բնագրի լեզվով։ Այդ սովորությունը պահպանվում է մինչ օրս։ Սիդնեյի օպերային թատրոնի շենքը համաշխարհային ճարտարապետական գլուխգործոցներից է։ Այն իր յուրօրինակությամբ տարբերվում է աշխարհի մյուս մշակութային կառույցներից և համարվում է Սիդնեյի այցեքարտը։ Օպերային թատրոնի կառուցողական աշխատանքները սկսվել են 1959 թվականին և տևել 4 տարի։ Շենքն ունի 10 սրահ, նախատեսված մշակութային տարբեր միջոցառումների համար։ Դրանցից ամենամեծը համերգասրահն է 2500 նստատեղով, ապա օպերային թատերասրահն է 1500 նստատեղով։ Թատրոնի շենքը ոչ միայն միջազգային մշակութային կենտրոն է, այլև ճարտարապետական այնպիսի հիանալի նմուշ, որը տեսնելու են շտապում տարեկան ավելի քան 3 միլիոն զբոսաշրջիկ։ 1879 թվականին ճարտարապետ Շառլ Գարնեն հանձնարար Մոնտե Կարլո օպերային թատրոնի կառուցման պատասխանատու գործը Մոնակոյում։ Ճարտարապետի հետ աշխատել է 400 իտալացի վարպետներ։ Ընդամենը 6 ամիս անց կայացավ թատրոնի բացումը։ Մոնտե Կարլոյի օպերային թատրոնը գտնվում է միջերկրական ծովի ափին։ Շենքի ճակատային մասը կառուցվել է երկրորդ կայսրության ոճով, բավականին ճոխ։ Աշտարակները ևս չափազանց շռայլորեն են զարդարված։ Իդեպ, որքան էլ զարմանալի է, շենքում կա նաև խաղատուն, որը մարմարից կառուցված նախասրահով միանում է համերգասրահին։ Ահա այսպիսի պերճաշուկ կառույցներ։ Այսպիսի պերճաշուկ կառույցներ կան աշխարհի տարբեր երկրներում։ Մեզ մոտ էլ ճարտարապետությունը երկրի դեմքն է, այն ամենաագրեսիվ արվեստն է, որովհետև այն չես կարող չնկատել, չտեսնել, նա ամեն վարկյան այսպես ասած աչքի դեմն է։ Դրա համար, երբ որ քաղաքում սարքում է ևս մի այլանդակություն, հասկանում ես, որ այդ այլանդակությունը ոչ միայն դու ես տեսնելու, այլև քո երեխաները, քո թոռները, քո ծորները, եւ դրա համար ենք այլանդակության դեմ ընդվզում ամեն վարկյան։ Այսինքն, ինձ թվում է այդ պահին ոչ մի խոսք պետք չի ասել։ Երևի թե գովազդ, այո, այո։ Դե ինչ, երեք Նարեկացի արվեստի միությունում տեղի ունեցավ Արտուր Շահնազարյանի Շարական Խազարյալ երկլեզու երաժշտագիտական հետազոտության ձայնասկավարակի և նոտագրության շնորհանդեսը։ Դիտենք այդ իրադարձության մասին պատմող տեսանյութը, որից հետո թեման կշարունակենք արդեն տաղավարում, իսկ թե ում ենք հյուրընկալելու, կիմանանք հենց տեսանյութից հետո։ Ընծայում ենք այս նվերը որպես թեսպան, որպես պահապան հայ մշակույթին։ Երեք դարյա դադարից հետո հայ ականջները կրկին կարող են լսել հայ խազագիր շարականը բնագրային ճշգրտությամբ։ Արտուր Շահնազարյանի ամենամեծ աշխատանքը նա է, որ ինքը հենց կոմիտասյան խազերի վերծանությամբ է այլ շարականները, 12-ն այդ շարականները։ Սա միայն շնորհանդես չէր, այլ հայ մշակութային կարևոր իրադարձություն։ Մտահղացումը երաժշտագետ Արթուր Շահնազարյանին ներում շուրջը հետագայում հավաքվեցին այլ երաժշտասերներ։
սա այն դեպքերից մեկն է, որ մտածելու առիթ չի տալիս, ուղղակի միանգամից համաձայնության ես գալիս, որովհետև ունենում ես հայ հոգևոր պրոֆեսիոնալ երաժշտության հիմքերից սկսված ամենակարևոր հոգևոր երաժշտության ձայնագրություններ, որոնք նայ ունեն եւ արժեքային համակարգում հայ արվեստի ամենաբարձր տեղն են գրավում։ Գրքույկի եւ ձայնասկավարակի ստեղծման աշխատանքները տևել են 4 տարի։ Ի դեպ, գրքույկը երկլեզու է հայերեն եւ անգլերեն, որն առավել լայն ասպարեզի հնարավորություն է տալիս, իսկ շարականները կատարում է Հայաստանի պետական կամերային երգչախումբը։ Այս հրատարակությունը ոչ միայն ազգային արժեքները վերագտնելու կարևոր քայլ է, այլ յուրատեսակ այլ ընտրանք իսկական երաժշտասերների համար։ Եվ այսպես ներկայացնեմ մեր հյուրին, որն արդեն տաղավարում է, մեր հյուրն է Արտուր Շահնազարյանը, շարական Խազարգրալի հեղինակը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Մենք արդեն բազմիցս նշել ենք, որ կոմիտասագետ եւ երաժշտագետ եք, եւ այսօր արդեն լավ նորությամբ եք ներկայացրել մեզ մոտ, կխոսեք։ Ուրեմն Խազերը 1000 տարի առաջ մեր երաժշտությունը, հոգևոր երաժշտությունը, տաղերը, նաև որ ինչ որտեղ ժողովրդական արմատներ ունեն հին, գրառվել են հայկական նոտագրությամբ։ Հայերը ունելեցել են նոտագրություն, նշաններ 50-ից ավելի, եւ դրանցով նոտագրել են մեր հին երաժշտությունը 1000 տարի առաջ։ Դրանով են երկել մեր եկեղեցում հոգևորականներ այդ նշաններով, բայց 300 տարի առաջ այդ բանալին կորել է և դասագիրք չի հասել մեզ, թե ինչ են դրանք։ Եվ մեր եկեղեցին 300 տարի երկել է բանավոր։ Այն երաժշտությունը, որ դուք լսում եք, դա բանավոր փոխանցված երգերն են, բանավոր, 300 տարի փոխված։ Ուղղակի 19-րդ դարում նոր նոտագրությամբ նոտագրել են, որ այդ բանավորն էլ չկորի։ Իսկ ինչպես են կորել Խազերը։ Որովհետև դասագիրք չեն գրել մերոն, կոմիտասն ասում է ամենայն հավանականությամբ թաքստի են պահել, թաքուն գիտություն է եղել, ոնց որ դասատուն աշակերտին սովորացնի եւ նա ոչ մեկին չսովորեցնի, իմացողը գիտի։ Ինչ իմաստ կա դրանում։ Այդպես էին արհեստներն էլ։ Կոշկակարը սովորացնում էր աշակերտին, չոքում էր, երթում էր տալի, որ այդ արհեստը էլ ոչ մեկի չի սովորացնի։ Իրանք կիմանան միայն։ Նույնիսկ կոմիտասի հայրենիքում Կուտինայում հատուկ իրանք կավի կրաքարից կամ լավայի քարից փայլուն վազաներ են պատրաստում խրուստալի նման, այ որ հիմա այսօր կան դրանց օրինակները։ Այդ գաղտնիքը մենակ իրանք գիտեին, ոչ ոք չգիտեին, դա բաժան։ Բայց ուրիշ բան է կոշկակարություն, ուրիշ բան է այն, ինչ է երաժշտությունը։ Պատկերացրեք, այդպես չի եղել։ Մենք միջնադարում ընդհանրապես Եվրոպայում եւ մեզ մոտ այդպես չէր, ամեն մարդ գաղտնիքներ արեստի չէր սովորեցնում մյուսին։ Այդ ասում տարան հետները էլի, այդ գաղտնիքը։ Տարան հետները եւ ստիպված եղան մարդիկ տարիներով զբաղվել։ Կոմիտասը 20 տարի գիշեր ցերեկ զբաղվեց Երուսաղեմի ձեռագրերը Մխիթարյանների Էջմիածնի գնալով Արևմտյան Հայաստան պրպտելով, նյութեր քաղելով 20 տարի եւ հայտարարեց 20 տարի հետո, որ գտել է Խազերի բանալին եւ կարդում է Պարս Խազերը։ Հետագայում, ինչպես գիտեք, հայտարարվեց, որ 15 թվին Կոմիտասի ձեռագրերի հետ կորան, հա, նաեւ Խազերի բանալին եւ 80 տարի հայտարարվում էր, որ կորած է։ Ես դրանք հայտնաբերեցի արխիվում ծրված, հրատարակեցի 2000 թվին, հենց Կոմիտասի ձեռքով արած վերցանությունները եւ բանալին։ Միջև այդ ես 90 թվին գրել էի 5 հատոր, 5000 էջ, որի առաջի հատորը լույս տեսավ 90 թվին Առոգանությունը, այն թվին։ Հետո այդ 8 օրեր, դժվար օրեր, որ սկսվեց, ոնց որ կանգնեց, հիմա սա խտացումն է այդ աշխատությունների, ոնց որ պարս խտացումը, որ մարդիկ նայեն, նոտաներն էլ կան եւ 12 շարական վերցանված եւ 12 շարական Խազերից երգել են Սաղմոսա վանքում Ռոբերտ Մրքյանի երգչախումբը, միայն տղամարդկանց, որովհետև տղամարդիկ են երգել եկեղեցում, եւ ինչպես որ հնում եղել է, այդպես ցայնագրել ենք առաջին անգամ անգլերեն եւ հայերեն թարգմանությամբ։ Անգլերենը թարգմանել է Ամերիկայում Վաչե Պարսումյանը, երաժշտագետ, դիրիժոր, լարքի ղեկավարը, եւ ինձ դեկտեմբերին հրավիրեցին, երկու խոշոր համերգ արեցին Ամերիկայում, այս Խազերի կատարումը եւ 5 դասախոսություն։ Հետո եկա Նորվեգիա, հրավիրեցին Դանիա, իրենք էլ ինձ հիմա հետաքրում է, այսպես մի շատ պարզ հարց, մենք որ որպեսզի միշտ այսպես չշեղվենք, այս պրոբադրության կարող ենք ասել, որ Խազերը
վերծանված են, մենք գիտենք այդ բանը։ Բարձ խազերը, բարձ խազերը, որոշ զայնեղանակներում, սա բարդ մի գիտություն է, եկեք չխորանանք մեջ։ Ուրեմն կան բարձ խազեր, կան միջին բարդության խազեր եւ կան ավելի ճոխ խազեր։ Այդ խազերի տեսքին, որ նայեք, հենց տեսքից երևում արդեն։ Պատկերացրեք եկեղեցու վրայի բարձ նախշը, խաչքարի բարձ նախշերը, հա, այդպես էլ այս նշաններն են։ Պարս խազերը մեր շարականները հիմնականում երկվել են պարս խազերով, բայց տաղերը, մեղեդիները, պատարակի երկերը, այդ բոլորը խազավորված են, նրանք ավելի բարդ են։ Հիմա Մատենադարանում պահվում են հարյուրավոր ձեռագրեր, հա, հարյուրավոր շարակրոստեր, որոնք խազավորված են, այնտեղ պահվում են հազարավոր, հազարավոր, ոչ թե հարյուրավոր։ Եվ դրանց բանալին չգիտենք, չեն կարող։ Կարդում ենք, ասում են, պարս խազ, պարս խազերը, որ պարս խազերով հարյուրավոր երգեր կան։ Տվեք երգեմ ձեր համար, հին երգ, որ լսեք, ասենք, ուզում եք լսեք։ Խոսենք, միջև ես ընտրեմ, հա։ Ես կարծեմ խոսելու բան էլ չկա այդ թեմայով, որովհետև այնքան անհայտ գիտություն է մեզ համար, եւ ճիշտ ամեն անգամ ուզում ես մի հատ հասկանաս, դե ասենք, օրինակ խազավորված երգ, որը բարերը կարդամ, դուք լսեք, թե ինչպես մեր հայրերը, երբ որ մեր եղանակները, մեղեդիները հեթանոսական տաճարներից փոխանցվեցին քրիստոնեական տաճարներ, այսինքն այնպես, ինչպես հայոց լեզուն, մեր գրաբարը քրիստոնեությունից առաջ կար, երաժշտությունն էլ է լեզու, չի կարա դու նոր երաժշտություն հորինես, քո լեզուն է, քո երաժշտական լեզուն բերեցիր եկեղեցի, հին տաճարների, եւ տեսեք ինչպես է այդ բանը պահպանված, նույնիսկ բարերի մեջ է զգացվում այդ լույսի, պաշտամունքի, ժողովրդի, որ դարձավ քրիստոնյա։ Քրիստոս Աստված, որ առավել քան զարեգակն, ըստ նշան քո հաղթող, հրաձև ցուցեր, գերիվերոս սրփո, Գողգոթա վասն, որոս քեզ բարեբան եմ, եւ այլն։ Քանզի պայծառ եւ սուրբ փրկչական խաչ քո Տեր զարդարյալ ի լուսո հերկնից ցոլացյալ երեւ յուր Երուսաղեմ, վասն որոս քեզ բարեբան ենք։ Այսինքն Երուսաղեմ, Գողգոթա, բայց արանքում անընդհատ արեգակ, ցոլացյար, լույս, տեսեք ինչ ասում, եւ բոցաճանչ փայլմամբ արեգակնայիցն հաղթեր ճառագայթից, եւ ահեն բնակ երկ բնակ հետևակի խավարան իմ աղթանս։ Պատկերացնում եք բարերը, եւ բոցաճանչ փայլմամբ արեգակնայիցն հաղթեր ճառագայթից, ամեր եկեղեցու բարերն են։ Եվ ահա ձեզ եղանակը։ Քրիստոս Աստված, որ առավել քան զարեգակ, ըստ նշան քո հաղթող հրաձև ցուցեր, Գերիվերո սրբո Գողգոթա, վասն որոս քեզ բարեբան ենք, Աստված հարցն մերոց, քանզի պայծառ եւ սուրբ փրկչական խաչ քո զարդարյալ ի լուսո հերկնից ցոլացյալ երեւ յուր Հերուսաղեմ, վասն որոս քեզ բարեբան ենք, Աստված հարցն մերոց, եւ բոցաճաճ փայլմամբ արեգակնայիցն հաղթեր ճառագայթից, եւ ահեն, եւ այլն։ Քրիստոնեական երաժշտությունն է։ Կարծես հենց եկեղեցական։ Հենց եկեղեցական երաժշտություն, այսինքն համարում եք, որ սա բանից է եկել, հա, հեթանոսությունից է եկել եկեղեցի, հա։ Սա որտե՞ղ է, մի հատ օտարի մոտ, բուրգերի մոտ երգեք, եգիպտական, իրանք այդ բուրգի ու այդ երաժշտության մեջ տարբերություն չեն տեսնի։
Այսինքն յուրաքանչյուր երկրից էլ որ լսեն, կմտածեն թե իրենցն է։ Հա, իրանք ընդհանրապես այսօրվա մեր հոգևոր երաժշտությունը, որը լսում են, ասում են, սա որտեղից է գալիս։ Սա քրիստոնեական շրջանից չի, ասում են, սա շատ հին է, գերմանացի։ Դա իսկ որևէ աշխարհիկ երկ կա, Գողթան երկ կա, որով այդպեսի բան ասենք, հասել են։ Տաղերը, այո, օրինակ ասենք տաղերը Կոմիտասը, որ գրառել են Նարեկացու, հասել են, բայց շատ տաղեր չեն հասել։ Դրանք ավելի բարդ են, ասենք տաղերը, որ բացատրեմ սրա տարբերությամբ, տաղը, չէ, ասենք հավիկը, չէ, ավելի երկար ելևէջներով է, մի վանկի վրա գնում է երկար եղանակ, ասենք հավիկ մի պայծար դե հավիկ մի պայծառ տեսի։ Հա, բայց երկար։ Մի բարի վրա ինչքան երկար գնաց։ Սա ավելի մեղեդային, ավելի հայկական, ավելի խազավորված։ Եվ այս երաժշտությունը, եթե դուք հիմա համեմատեք լատինական դպրոցի, ռուսական դպրոցի հոգևոր երաժշտության հետ, ինչ որ ես երգեցի, կզգաք նրա այդ սյուների, այդ զոր, այդ տաճարային, այդ բանը, հին ոգին։ Հիմա նույն բանն է, որ մեկ ասի գրափար լեզուն, բանա, քրիստոնեական է, արվեստը չի լինում ինչ-որ, որ ասում են, կարող է մի տեր-տեր հոգևորական քրիստոնեական կամ բան, լեզուն, արվեստը, այդ ազգինն է, նա դառնա քրիստոնյա, այդ լեզուն, այդ լեզվով ախոսելու, այդ երաժշտությունը պիտի պահի, ուրիշ կրոն դառնա, մեկ է, այդ լեզուն, այդ երաժշտությունն է, հա, պահելու, մեր գրափար լեզուն եղել է շատ հին, շատ վաղուց մեր բառերը, Երբ որ քրիստոնեությունը ընդունեցին եւ Մեսրոպ Մաշտոցը գիրը բերեց, միջև այսօր գիտնականները չեն հասկանում, այդ լեզուն միանգամից այդքան կատարյալ գրափարը, այդքան բարձր լեզու, որտեղից էր, որ այդպես միանգամից թարգմանեցին, գրեցին։ Ուրեմն առաջինը ուրիշ չեն հավատում, որ այդ ժողովուրդը գիր չի ունեցել, որ ասում են, չէ՞, որ եղել է, կորել է, որ ինչպես կարող է այդպիսի լեզու ունեցող բանը գրի լեզու չլինի։ Բարի այս պահին ընդմիջվենք ուղղաձով, այնուհետև շարունակենք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է Արթուր Շահնազարյանը։ Այո։ Դեք շատ հետաքրքիր աշխատանք եք տանում այս ամենը եւ շատ հաճախ միանգամից էլի հիշում ես, որ քրիստոնեությունից առաջ կար ինչ որ այսպես մշակույթ, որը որ պատմության այսպես բերումով, չգիտեմ, չեմ ուզում պիտակավորեմ, բայց կորավ ընդվորում եւ եկեղեցականների այսպես չասեմ սխալ, բայց բան աշխատանքի կամ սխալ քաղաքականության շնորհիվ, հա, հիմա արդյոք ժամանակը չի, որ մենք մի հատ առողջ սթափվենք եւ վերլուծենք, հա, նույն ասենք եկեղեցին էլ վերլուծի եղածը, ոչ թե միշտ պաշտպանվի գիտությունից, պաշտպանվի ժողովրդից, պաշտպանվի ինքը իրենից, հա, այլ սթափվելուց ինչ է եղել ի վերջո այն ժամանակ, գիտականորեն մոտենա այդ հարցին եւ նոր կյանք սկսենք, հա, վերջապես մենք չենք ասում, թե եկեղեցի պետք չի կամ այսպես, ոչ, բոլոր ժողովուրդը պետք է ունենա ինչ-որ հավատ։ Դա շատ կարևոր բան է, անհավատ ժողովուրդը դա ասեմ, նայեք 1500-600 տարի դաթարից հետո եկեղեցու քրիստոնեությունը ընդունելուց հետո հենց եկեղեցին 19-րդ դարում իր հոգևորականներին մարդկանց ուղարկեց, որ ժողովրդից փրկեն այդ հին մշակույթը։ Օրինակ Կոմիտասը գնաց փրկեց այդ երկը, որ ասում է այնքան հին են այդ ելևէջները, երբ հայ ժողովրդը ծնունդ է առել։ Սկսվեց հայրենապաշտությունը 1878 թվականին, հատկապես երբ Գարեգին Սրվանտիցյանցը հոգևորական շրջելով Հայաստանի արևմտյան, արևելյան Հայաստանի գյուղերով, լեռներով, շրջաններով գրառեց բանայությունը, հեքիաթները, ավանդությունները, եկավ պատմեց, որ սարերի մեջ դուք մի ժողովուրդ ապրում, որ հրաշքներ է պահպանել, մենք չգիտենք։ Եվ ինքը ասում է ծովքում Խարբերթի մոտ ծոփած աշխարհի փրվեց գետին, ասում է այս փրվեցի գետին, չհամբերեցի հայրենիքը, համբուրեցի հողը, կրծեցի այդ քարերը եւ այլևս չուզեցի աչքերս երկինք բարձրացնել
որովհետև երկնքից մեկ մեծ փարք է գտել հայրենի հողը։ Հոգևորական ասում է հայրենի հողը ավելի մեծ փարք է, քան երկնային արքայությունը, եւ դա տպվեց, այդպիսի բան սկսվեց հայրենապաշտությունը։ Խրիմյան հայրիկը, որ կաթողիկոս մարդ, գիտեք ինչ է գրել։ Ասում է Թորնիկ ջան, եկեղեցու պսակը քեզ բավական չի։ Պապիկը քեզ պիտի պսակի։ Գնանք դաշտ, դաշտում ասում է ձերքը դի պապիկի ձերքին, գութանին, քեզ հողի հետ եմ ամուսնացնում։ Հայրենի, ես ա քո իսկական պսակը։ Հայրենապաշտություն սկսվեց։ Եվ Խրիմյանի մայից հետո, երբ եկավ Իզմիրյան կաթողիկոսը, այդ հայրենապաշտությունը քոչեց եկեղեցուց։ Արդեն հերացվեց, գնաց Կոմիտասը, Աճարյան, Աբեղյան, իսկ Գևորգ 4-րդ կաթողիկոսը, երբ որ հիմնել էր ճեմարանը, հայագիտություն էր այնտեղ սերմանել, ռուսները արգելում էին, ասում էին, ի՞նչ եք անում։ Ռուսներ ոչ մի բան, մենակ եկեղեցական ծեսերն ենք սովորում, բայց սովորում էին մեր հին առասպելները, հայագիտություն, նախանդ եվրոպական լեզու, Աճարյան եւ այլն, այդ ամբողջը եւ առաջի շրջանավարտները հոգեվորական չեն դարձել։ Գևորգ 4-րդ կաթողիկոսը դրել էր մի հատ հիմք սուսուփուս քրքրելու մեր ամբողջ արմատները, ազգի եւ հայրենապաշտություն դասավանդելու։ Որոշ հոգեորականներ դա չմբռնեցին, դա ինչա հետագայում, հա, այդ մեր ժողովուրդն էր պահել այդ ձեր ասածը, մեր այն ժողովուրդը, որ պոլիսում մարդիկ զարմացան, ասին մենք մտածում ենք մեր ազգի ոգին պիտի գա ազնվական շրջաններից, հարուստ հայերից, որոնք ազգանունները փոխել էին Ամատունի, Բագրատունի, իրանց ազգանունը չէր փոխել, ասում են մեկ են սերունդ ենք, ազնվական, դրանք ազնվական հայրեն էին, բայց ասում են ում մտքով կանցներ, որ մեր հին մշակույթը ոգին եւ մեր տեսակը գալու է ցեխի, թրիկի, գոմերի մեջից, որ այդ ժողովուրդն ապշել էին մարդիկ, երբ Կոմիտասը տարավ այդ երկերը պոլիս, երբ որ պոլիսում կամ Անդրիանապոլիսում կամ Եգիպտոսի հայերը, հա, արևմտահայերը, երբ որ լսում էին Ձիկտո քաշի այեզը, արահո արահո հո արահո արահո, ասում են մենք ով որ մասի սարը չեր տեսե կամ այդ Արարատյան դաշտը կամ Արցախը, ասում են տեսանք մեր լեռները, մեր ջրերը, դա մեր բնությունն էր, մեր երկիրն էր, եւ դա պահել էր ժողովուրդը, մեր մեծ ժողովուրդը, պար ժողովուրդը, եւ այսօր այդ նույն ժողովուրդը, որ ամենքս ենք, պիտի նմանվի իրեն։ Դե նմանվելու համար, նմանվելու համար պետք է նախ ճանաչես եւ հասկանաս, հա, ասենք այդ ամենը։ Ինչքան ճանաչեք, ամեն ինչ բերում եք, էլի այս ժողովուրդը հնգած դուրսը երկի տնազանում։ Երկելուց ուզում ան նմանվի երկիչը, մի հատ ինչ որ աֆրիկյան երկիչի, որ երբեք իր նման չի կարա։ Իր ձենը նմանացնումն հրա ձենին, դա իր ձենը չի։ Արդեն տնազանելը դառնում է պատվավոր մի բան։ Արդեն ասում են, ով ավելի լավ տնասկանի, դերասանները այսինչի տնազենանում, հասկացան, քիչ չափի մեջ մեկը կարա մեկի ձենով խոսա, բայց ամեն ինչ բա քոնը որնա, քո ձենը, քո բանը որնա, ռեժիսորը տնազանում, հանումա մի հատ ֆիլմ, նայում ես Հոլիվուդից մի հատ կտոր կա այդ նույն ձևի, ուզումանի չի ստացվի շորերը փոխելու, այդ բոլորը ով նայես տնազային վիճակի մեջ է այս ազգը, երբ իր արմատից կտրվում է, միանգամից ցանցարանում է, դառնում է ծայրահեղ, ծայրահեղ ազգա, բայց հենց իրանը տալիս ես, նա դառնում է այն հին իր մաքուր մի ազգ, որ աշխարհում ամեն քաղաքակիրտ այսօր երգիր կարող է տենա եւ հիանա ասի, այսպիսի բան չեմ տեսել։ Բանն այն է, որ այդ հինը ուղղակի մենք չենք զարգացել, հա, մնացել է ինչ որ մի միջնադարյան մակարդակի եւ դրանից նոր չկա այդպիսի բան, դա հեքիաթներ է, դա մոլորություն է, մարդկանց որ ասում են հին զարգանալ բան, այդպիսի բան գոյություն չունի աշխարհում։ Աշխարհի ամենահին բաները եւ ամենանոր բարձր արժեքները նույն բանն են։ Որևէ մեծ կոմպոզիտոր այսօր ամենաժամանակակից, Պենդերեցկին, կենթանի է, չէ՞, եթե ուզում է երաժշտություն գրի, նա մի հատ հետ է գնում, հասնում նախնադարյան երաժշտություն այն արմատներին, այնտեղից նոր ձևակերպում է, այսինքն այդ հին նոր մենակ էստրադային վիճակի մեջ մտքերն է, այն որ շոուի համար է, ժամանցի բանի, չկա նոր դրամատիկ խոսեցի, իսկ Մոցարտի հինը որն է, մեկը միայն չիմացող մարդը մեկ էլ ասում են, լսել են, բա
դասական երաժշտություն։ Էդի հորինած արտահայտություններ են։ Այսօր Մոցարտը ամենաժամանակակից երաժշտությունը դնես կողքին պրիմիտիվ մի հատ բան է։ Նա 600 հատոր երաժշտություն է գրել, գիտեք, 600 հատոր ժառանգությունը։ Այնտեղ ատոնալ երաժշտություն էլ կա, այնտեղ ավանգարդ էլ կա, այնտեղ ոչ մեղեդի, ինչ ուզեք կա, այսինքն այդպես չի։ Դա ժողովրդական խոսակցություն է։ Մենք նմանվելու մեզ հինի հարցը չի նորի։ Մենք մեր դիմագիծը պիտի ունենանք։ Մեզ նման, ուզում ես նոր եղի, ուզում ես հին, դրա մասին չի։ Տեսեք ճապոնացին այսօր հարգում է ինքն իրան, բայց հայը գնում է այնտեղ ուզում է ժամանակակից երևա անգլերեն երգ է երգում։ Դուք ո՞ն է երգի։ Կոմիտասը ասում էր, դուք ձեր տանը մեջ երգեք, օտարը ականջ ունի կլսի, աչք ունի կտեսնի, պետք չի տանել ցույց տալ, բան անել։ Մենք պետք է մտածենք մեր գյուղերի մասին, գյուղերի ժողովրդի։ Այդ մեր գյուղերում ապրող գյուղացին իմ համար ավելի թանկ է, քան Նյու Յորքի ամենամեծ համերգասրահը, առաջի հերթին ինքը։ Հետո ժամանակ կունենա ստար աշխարհի ցույց տալ։ Պարոն Շահնազյան, հիմա մեր սերունդը ըստ ձեզ բացարձակապես հեռացել է հայրենի հողից։ Ոչ, ես որտեղ գնում եմ դասախոսություններ, համերգ տեսնում եմ, մեր երիտասարդներն են գալիս։ Ինչով օգնենք պարոն Շահնազյան, որտեղ տարածենք սա, մենք հրաշալի սերունդ ունենք, կարող ենք երազել։ Ամեն ինչ արեցին, որ այդպիսի սերունդ չունենանք, որովհետև 90-ական թվականներին ես հիշում եմ սկզբին, ամբողջ օրը հեռուստատեսությունը հաղորդում էր «Յա Վարոնա» երգը, որ մեր երեխեքը դրա տակ քնեն։ Ռաբիս, թուրքական ելևիջներ, մի ուրիշ ազգի անեի կործանվել էր այդ սերունդը։ Մի անգամ Լոս Անջելեսում լուսերը հանգել են երկու օրով, այնտեղ խանութ չէր մնացի, ասում են, ինքը Նյու Յորքում։ Այդ մութի մեջ, այդ սխալ պրոպագանդով այսպիսի սերունդ ունենք, հլը մեր աղջիկներին նայեք, մեր տղաներին, բարի իրար հետ հասկացող մի քիչ տալիս ես, անմիջապես արտանում է։ Ես վստահ եմ, որ մեր սերունդը պահելու է մեր այս ամբողջ ազգային մշակույթը և այս ճանաբար հրաժարվելու է այդ կապիկություններից։ Ես խոսքեր չունեմ իսկապես։ Հա, գիտեք, շատ հազվագյուտ բան է, որ ձեր տարիքի մարդը խոսում է լավ մեր սերունդից եւ ոչ թե խոսում է խափեն, չէ՞։ Պատկառելի տարիքի մարդը։ Մենք սենց էինք, մենք նենց էինք, որ խոսում է լավ, ես հլա աշխատանքի տեղ չկա։ Ես միջև 90 տարեկան կաշխատեմ։ Այդ էլ է հետարքիր, ասեմ, նայում ես մեր բոլոր թատրոնի ղեկավարներին, բոլոր հիմնարկների ղեկավարներին, բան արդեն 80-ից 90-ից են կողմ էր, ասենք հետո երկար էլ ապրում են, էլի։ Այն ժամանակ ամեն մերթե ամեն մեկը 4-5 տեղ ձևակերպված էր։ Տունը նստած գնում ամեն տեղից աշխատավար ձեր ստանում, ով չգիտի, ինչ են ասում։ Ինձ 3 տեղ ձևակերպել էին։ Առանց ասելու։ Տեղերը չեմ ասի։ Բայց հիմա մեր մոտ էլ գիտեք, դերասանը ասենք արդեն վաստակավոր եւ այն ժողովրդական խաղում է այնպիսի կերպար, որ արդեն վաղուց պետք է 17 տարեկան դերասանուհին խաղա, բայց միևնույն է խաղում են։ Մեր մոտ մի թերություն կա, մեր դերասանը, որ մտնում է, եթե եկանք դերասանության, իմ կարծիքն եմ ասում, էլ մասնագետ չեմ թող ներենից, որ մտնում է մի կերպարի մեջ, դուրս չի գալի։ Միշտ բնում է դրա տակ։ Մի կերպար խաղում, հա, դրանից հետո փողոցում հանդիպես տնում ես այդ մարդու մահացել, այդ մարդու մեռել է, չկա։ Ուզում ես հանդիպես զրուցես, բայց բարև, բան ոչ ես ինքը չի։ Ընկերպարն է։ Ուտենց 50 տարի հետո կնոջն ասում եմ, այդ մարդ մեռավ էլի։ Գիտեք, ես դրա համար նախնդրեցի սերիալներում խաղալ կանած կերպարը, որ ոնց էլ չլի չկա։ Չկարողանամ տակը մնամ, էլի ասեք։ Միասնա։ Եվ ինձ երիտասարդ դերասաններ ունենք, ով ասում չունենք։ Ով ասում չունենք։ Շատ հրաշալի, ես վերջերս մի ներկայացում եմ նայել, ապշել եմ, որ չեմ գնում թատրոն։ Հացի խնդիրը Պրոշյանի, նախ դա ինչ գործ է, ժամանակակից ասում եք, հլը տեսեք ինչ լեզվով է գրված, ինչ գործ, ոնց էին խաղում, բրավո։ Դուք ուսանողներ ունեք։ Ես չէ, ես վաղուց չունեմ, որովհետև կոնսերվատորիայում աշխատավարձ ամիսը 40,000 դրամ է եւ վիրավորական է, էլի 40,000 դրամով պրոֆեսորը կարծեմ ստանում է 50,000 դրամ։ Ոնց է ծախսում այդքան փող հետը։ Եվ գիտեք ինչն է այդ արկիր, որ ուսման վարձը բարձրացրեցին մոտ մի երկու անգամ։ Ամենաթանկն է։ Այո, ամենաթանկն է, մոտ մի միլիոն փող են տալ, եթե չեմ սխալվում։ Ամենաթանկն է գնում այդ կոմը։ Բոլոր այդ են էլի հարցնում։ Ուր է գնում։ Գիտեք, անսպառ է մարդու որովայնը, որ գիտեք անսպառ է։ Փողի ուր գնալը այդպիսի բան չկա, որովհետև պարզվեց, որ փողը ինքը ունի եւ ոտքեր, եւ ձեռքեր, եւ մեքենա է քշում։ Ինքը կարող անես գնա, որ ոչ ոք չտեսնի, ինքը ճանապարհները գիտի, ամեն ինչ։ Փողը ինքնուրույնություն արդեն դրսեւորում, ինտելեկտ։
դուք չեք կարա իրան տիրապետ, ինքը գնում է։ Ինքն է քեզ տիրապետում արդեն։ Հա, ինքը լրիվ գնում է։ Լավ, իսկ ինչ վերաբերում է խազերից ասենք։ Մեր նոր, այո, ասենք եթե խազերին ասնենք, որքանով է ակտուալ հիմա, որքանով է երիտասարդությունը, երիտասարդ մասնագետները, գիտնականները այս ամենով հետարքրված։ Ձեր սայտից կխոսեք, հիշում եք անցած անգամ։ Բարդ է շատ գիտնականների համար, դրա համար շատ մարդ չի, նույնիսկ այս հասկանալը, սա բարդ գիտություն է շատ։ Նախորդ անգամ երբ մեր շիրտն էիք, այո, մենք գիտեք, այդպես հետաձգվեց, որովհետև նյութեր ենք լցնում մեջը, Կոմիտաս կայքը կլինի, անում ենք։ Ես դեռ սպասում եմ, որ պետք է երկեմ։ Այդտեղ կա մայրերի բաժին, որ այդ կայքում ընտանիքին դաստիարակություն տան, մայրերին տան, ինչ պետք, ոնց պիտի, կա մանուկների, կա Կոմիտասի խորհուրդները եւ այլն, ամեն ինչ կլինի, սպասենք, կանենք։ Գիտեք ինչի Կոմիտաս, Կոմիտասի հարցը չի, Կոմիտասը արևմտյան եւ արևելյան Հայաստանի ամբողջ մշակույթն է, երաշխության լեզվով։ Մենք նրանից առաջ մի ազգ էինք, նրանից հետո մենք պիտի լինեինք լրիվ ուրիշ ազգ, որովհետեւ ինքը բերեց, ասես, դուք սա եք, սա չեք դեռ, այս ինչ որ գիտեք, հայտնաբերեց մեզ, ով ենք մենք, եւ մենք միչեւ հիմա այդ ճանապարհի վրա ենք, եւ ամեն հայ կապ չունի, ուզում է բանվոր լինի, ուզում է ճակատագրով հանցագործ դարձած, ուզում է բան, երբ որ իրան ճիշտ Կոմիտաս էս երկում, իրան ներքին ձայնը արթնանում է, իրան մեջ նստած է, որովհետև այդ գեները, եւ ես նույնիսկ տեսել եմ մարդիկ բանտերում, բանտերից դուս եկած, որ ինչքան են միշտ ցանկացել են լսել Կոմիտաս, բայց համառորեն մեր լրատվամիջոցները չեն հաղորդում։ Օրինակ ձեր մոտ են անգամ երկեցինք, չէ՞, մենք երկուսով, չէ՞, հիմա պետք է խնդրեմ նորից երկեք։ Եվ ուրիշ ժամանակ եղել է, հետ սկսել եմ երկել, ընդ էս ձեռով արել, բաշա, հետո եկել եմ, ինչ կլինի, ասում են, մի տողից ավել մի երկեք, էլի, ժամանակ չկա։ Դերավ, իսկապես մեր հյուրներ Արտուր Շահնազարյանը, ես կերկեմ, չինարես կերանալ մի Գովաս մեր եթե մենք շարունակենք։ Նորից բարի լույս էլի հեռուստադիտողներ, սեպտեմբերի 28-ից 30-ը Երևանում կբացվի Հայ ոսկերիչների համաշխարային միության 3-րդ համաշխարային ցուցահանդեսը։ Այդ իսկ պատճառով այս իրադարձությունը քննարկելու ենք համաշխարային Հայ ոսկերիչների միության փոխնախագահ Արտակ Ուդումյանի հետ, որն արդեն մեր տեղավարում է։ Բարի առավոտ, Արտակ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջներում շատ էսպես տրադիցիաներ կար ոսկերիչների, անգամ հիշում եմ, չգիտեմ հապավումը ոնց է թարգմանվում, իզոկոմբինատ, ինչ որ մի այդպեսի մի տեղ կար, որտեղ մարդիկ ոսկերիչներ էին նստած, համարծետից են գործարում, համ ոսկուց են գործ, դուք չեք հիշում։ Հիշում եմ, բայց իզոկոմբինատը միայն ոսկերչական իրեր չէր արտադրում, սա արվեստ, չէ, ընդհանրապես արվեստի գործեր էին պատրաստում, դա կարող էր դնել եւ ոսկուց, եւ արծաթից, եւ պաղանձից, եւ ցանկացած մետաղից։ Հասկացա։ Դե ես դա եմ հիշում միայն, իսկ հիմա միայն անհատներն են այսպես տներում նստած, այսպես ոսկերչական, չէ՞։ Պատկերացումը սխալ է, որովհետև այսօր Հայաստանում կան մի շարք լուրջ ձեռնարկություններ, որոնք ոսկերչությամբ զբաղվում են, հա, եւ կարելի է ասել, որ զարգացումը գնում է, իհարկե վերջի տարիների ճգնաժամը շատ ազդեց Հայաստանի ոսկեգործության վրա, եւ կարելի է ասել, որ բավականին դուժեց ոսկեգործությունը այսօր, կամաց-կամաց սկսում է վերականգնել իր դիրքերը։ Դուժեց ոլորտը, կիրառական արվեստ որպես այդպիսին, հա, ասենք քանդվեց, քանդուքարապ եղավ լրիվ, եւ եթե մենք առաջ ունեինք նորմալ բղնձագործներ, չգիտեմ, այնուն փայտ մշակողներ, եւ տարբեր վարպետներ, հիմա այսպես շատ ցակուցրիվ է եղած, եւ ես չգիտեմ, օրինակ հիմա մենք ունենք լավ ոսկերիչներ, որոնք որ որոնց աշխատանքները, գործերը պատվիրում են աշխարհում կամ այսպես ճանաչում ունեն, ունենք։ Ունենք, նկատի ունեք Հայաստանում, թե ընդհանրապես հայ ոսկերիչների մասին է խոսքը։ Ընդհանրապես ոսկերիչների մասին է հետաքրում, բայց դե եկեք երկուսի հարցին պատասխանենք։ Շատ լավ։ Նախ եւ առաջ Հայաստանում, ինչ վերաբերում է Հայաստանում, այսօր կան լավ ոսկերիչներ, դժբախտաբար, քանի որ Հայաստանը
շատ չի ընդգրկված համաշխարհային ոսկերչական շուկայի մեջ, դեռ իրենց գործերը շատ չեն տարածված, բայց մի շարք ոսկերիչներ կան, որոնք բավականին եւ միջազգային շուկա են դուրս գալիս եւ բարձր մակարդակի գործեր ունեն եւ կարծում եմ, որ եթե այցելեք մեր ցուցահանդեսը, դուք կտեսնեք, որ այնտեղ 20-ից ավել Հայաստանի ոսկերիչներ են մասնակցում մեր ցուցահանդեսին։ Այս տարի իշնորիվ նրան, որ մեր էկոնոմիկայի նախարարությունը եւ արդյունաբերության զարգացման հիմնադրամը աջակցեցին նրանց, նրանց թիվը շատացավ մասնակիցների այս տարի մեր ցուցահանդեսին։ Երկրորդը, ինչ վերաբերվում է ընդհանրապես համաշխարհային շուկային, համաշխարհային շուկայում մենք այսօր կարելի է ասել, ստուգ թվերը շատ դժվար են ասել, բայց մոտարապես ասենք 5%-ից ոչ պակաս համաշխարհային ոսկերչական շուկան տալիս են հայ ոսկերիչները, որոնք գտնվում են ամբողջ աշխարհով մեկ։ Հիանալի, այսինքն մենք ունենք լավ վարպետներ, լավ ոսկերիչներ, շատ լավ վարպետներ ունենք, բրենդեր ունենք, որոնք գտնվում են եւ Միացյալ Նահանգներում, եւ Լիբանանում, այսօր կարելի ասել Ստամբուլում մենք ունենք մոտ 1000 ոսկերիչներ։ Գիտեք, դա ինձ տխրեստում է ձեր ասածը, որովհետև ինչքան ուզ հալվա ասա, բերատմես չի քաղցրանում, եւ այստեղ այսօրվա դրությամբ, եթե ես ուզենամ ինձ համար մի լավ զարդ առնեմ կամ նվիրեմ ինչ-որ մեկին, որպես ասենք Հայաստանում ստացված ինչ-որ մի գործ, չեմ կարող։ Ինչու՞։ Ասենք ովը Նյու Յորքում անստատ ասենք այդ բանից։ Բայց կա, ես վերաբերում եմ հալվային, դուք ձեր հալվայի մասին եք խոսում։ Այս մարդիկ իրանց հալվան ստացել են եւ Նյու Յորքում եւ այնտեղ։ Մերեցեք, ես իմ բերնի համը գիտեմ, ինձ ինչ։ Ինչ վերաբերում է ձեր հալվային, հիմա մենք մեր ցուցահանդեսները իրոք դրան պետք է նպաստեն, որպեսի դուք էլ ձեր հալվան ստանաք։ Ես ինձ ասեմ, որ ցուցահանդեսը իմ ձեր հալվան նույնն է, հուսամ։ Մի հատ հալվան դիմքով նույն սպառողն եք։ Մեկ վարկյանից ուզում եմ հիշեցնել, որ ցուցահանդեսը հոկտեմբերի 28-ից 30-ն է սպասվում եւ արդեն 3-րդ անգամ է ինչ անցկացվում է մարզամերկային համալիրում, կասեք։ Կարևորը գիտեք ինչն է, որ իրոք դա դառնում է ավանդական, առաջինը։ Երկրորդը, շատ զգալիորեն աճել է ոսկերիչների թիվը, որոնք մասնակցում են մեր ցուցահանդեսին։ Սա շատ ճանաչված համաշխարհային բրենդեր են, ոչ միայն հայկական, նաև այլ ազգի, և հայտնի ժամացույցների բրենդեր են մասնակցում։ Եվ սա լուրջ թիվ է, 100-ից ավել, սա արդեն դասվում է համաշխարհային ճանաչված ցուցահանդեսների շարքը։ Իհարկե մենք դեռ հեռու ենք լիդերներից, ինչպես ասենք Վինչենցո Ֆիերան է, ինչպես Հոնկոնգն է, ինչպես Լաս Վեգասն է, բայց այն տեմպերը, որով մենք աճում ենք, իրոք շատ տպավորիչ են։ Վերջերս մենք հայ համաշխարհային հայ ոսկերիչների ասոցիացիան, որը կազմակերպում է այս ցուցահանդեսները, նույն Վինչենցո Ֆիերան, որը միջինը, ասենք տարեկան, ոչ թե տարեկան ամեն ցուցահանդեսին, նրանք տարեկան մի քանի ցուցահանդես ունեն, նրանք ներգրավում են 1500-ից ավել մասնակիցներ, նույն Վինչենցո Օրոն մեր հետ պայմանագիր է ստորագրում։ Ես մեկ ամիս առաջ Վինչենցայում եմ եւ իրենց նախագահի հետ պայմանագիր ստորագրեցի համագործակցության մասին, եւ նրանք ապագայում մեզ աջակցելու են մեր ցուցահանդեսները ավելի զարգացնելու։ Ես ձեզ մի հատ հարց տամ։ Հայ ոսկերչությունը երևի թե այսպես դե դա այսինքն պետք է լինի հայկական նախշեր, հա, երևի ինչ որ պարտադիր չի։ Ուրեմն ազգանունը հայ է եւ պարտադիր չի։ Ուրեմն տեսեք, մենք այսօրվա ոսկերչությունը շատ բարդ եւ բարձր կարգի տեխնոլոգիաներ են։ Դրան գումարած վարպետի հմտությունը, առանց վարպետի հմտության իհարկե դա դառնում է ինչ-որ մեխանիկական մի գործ։ Եվ այսօր այն հայ ոսկերիչները, որոնք գտնվում են Հայաստանից դուրս, նրանք ինչ որ չափով ինտեգրացված են համաշխարհային, ասենք ոսկերչական ոլորտի մեջ, եւ նրանց գործերը ինչ որ տեղ միջազգային այդ դիզայների։ Սա գիտեք ինչ, ոսկերչությունը նույնն է, ինչ որ զգեստի, ուրեմն բիզնեսը։ Զգեստի մեջ ինչ որ մի բան մեկ էլ մոդա է անգնում, ինչ որ դիզայն, եւ դրա շուրջը սկսում են ստեղծագործել եւ մի բան ստեղծել։ Այսօր ինչպես զգեստի մեջ, այնպես էլ ոսկերչության մեջ առաջնորդը Իտալիան է, եւ իտալացիներից է դուրս գալիս մեծ մասը դիզայների։ Գիտեք, երբ որ ես տեսնում ասենք պարսկական գորգ,
ես հասկանում եմ, դա պարսկական գորգ է, կամ նույնն էլ ոսկերչության մեջ, առանձնապես ոսկերչությունից բան չեմ հասկանում։ Նեղ բան է դա։ Մենք այսօր խոսում ենք ավելի լայն ոսկերչության մասին, որպեսզի մեր ոսկերչությունը մտնի համաշխարհային շուկայի մեջ։ Միայն ազգային էթնո բնույթով մենք չենք կարող լուրջ դիրքեր գրավել։ Էթնոն շատ հետաքրքիր է, երբ որ տուրիստները գալիս են Հայաստան, փնտրում են ինչ-որ բաներ, որոնք էթնո, այո, էթնո բնույթեր, որպեսի տարբերվի եւ հիշատակ լինի այդ երկրի մասին։ Բայց մարդը, երբ որ ոսկերչական ինչ-որ իր ձեռք բերում, ինքը ուզում է համապատասխանի համաշխարհային շուկայի տենդենցներին։ Իսկ եղել են դեպքեր, որ արտասահմանից գան եւ սովորեն ոսկերչություն էստեղ Հայաստանում։ Ուզում ասեմ, այդքան զարգացել է հայ ոսկերիչների վարպետները։ Չեմ կարծում, ես այդքան տեղյակ չեմ կարծում, բայց որ մեր ոսկերիչները արտասահմանում շատերին են սովորացրել, դա փաստ է։ Իսկ որտեղում կարող ենք մեզ համարել, հա։ Մենք եթե վերցնենք մեր ամբողջ համաշխարհային ոսկերչական համայնքը, մենք առաջնորդային դիրքերում ենք։ Մենք շատ լավ դիրքեր ունենք եւ տեղով, գիտեք, այդ ռանկինգը արված չի։ Այդտեղ Forbes-ը չի դրել, թե հայերը որտեղ են, հրեաները կամ իտալացիները որտեղ են։ Ինձ ավելի է մտահոգում, որ այսօրվա դրությամբ Հայաստանի բանկերում մոտ մի 6-7 տոննա ոսկի ժողովուրդը գրավա դրել, որ չսովի, հա, ասենք դա ինձ ավելի է հետաքրում, քան թե մեր ոսկերիչները, ասենք, առաջի տեղում են, թե ոչ։ Դա դուք խոսում եք էկոնոմիկայից, այո, մենք հիմա քննարկում ենք արվեստը։ Կապված է իր այդ դարձերը, ոչ շեֆրուն կապված է։ Եվ ոլորտի զարգացումը։ Ոչ շեֆրուն կապված է։ Ոլորտի զարգացումը, որ հաստատ էկոնոմիկայից կապված է։ Հիմա տեսեք, այն ոսկե իրերը, որոնք դրված են բանկերում, սա արդեն դարել են ոչ թե ոսկե իր, այլ դարել են ուղակի ոսկի լոմ, հա։ Ես կարծում եմ, մեր ամբողջ արվեստն է հիմա լոմ։ Դժբախտաբար, չէ, ես ձեզ հետ համաձայն չեմ, որովհետև փայլուն գործեր կան։ Մեր ոսկերիչները շատ փայլուն գործեր ունեն։ Եթե դուք գաք ցուցահանդես, կտեսնեք եւ կզարմանաք, ինչ գործեր կան։ Դուք ուղղակի տպավորված կլինեք դա։ Եթե ես ձեռք բերեմ ձեր լավագույն նմուշներից եւ վաղ էլի բանկ հանձնեմ, մեկը որպես լոմ են, չէ՞ վերցնելու։ Եթե հանձնեք, այդ ամբողջ աշխարհում անթունված այդ ձևը։ Եթե հանձնեք, դա է, բայց ի՞նչ եք ուզում։ Հələ լավա, որ լոմել կարաք հանձնեք։ Իսկ փայտից մի արվեստը, որ վերցնեք, որպես փայտ հանձնեք, ի՞նչ պետք է ստանաք։ Պարոն Դումյան, իսկ ցուցահանդեսի ընթացքում հնարավոր է նաև գնել, հա։ Անշուշտ։ Այսինքն հենց այդ հնարավորությունը կա, իհարկե։ Կարող եք դա։ Անայ ջան, դա քեզ չի սպառնում հանգիստ նստել։ Վայ, խոսենք ավելի շատ ազատ տնտեսական գոտու մասին։ Սպառնալիքները դնենք մի կողմ։ Խոսենք ազատ տնտեսական գոտու մասին, հա, ինչ է արվում։ Ազատ տնտեսական գոտին կարող եմ ասել, որ արդեն մի քանի օր է մենք սկսել ենք նորոգման աշխատանքները մեր ձեռք բերված ուրեմն շենքերի համալիրում։ Չգիտեմ ինչքանով եք տեղյակ, մենք գնել ենք ավիահամալիր կոմպլեքսը գործարանային, որտեղ ուրեմն պետք է տեղադրվի մեր ազատ տնտեսական գոտին։ Ազատ տնտեսական գոտին գործելու է Հայաստանի ազատ տնտեսական գոտու մասին օրենքին համաձայն, եւ մենք հույս ունենք, որ մոտ կես տարի նորոգման աշխատանքները ավարտելուց հետո կկարողանանք եւ ձեռք բերելով կառավարության որոշումը ազատ տնտեսական գոտու ստատուսի, չնայած դե ֆակտո պայմանավորվածությունները կան, բայց մենք պետք է դե յուրե այդ գործողությունները անենք, եւ դրանից հետո մենք հնարավորություն կունենանք ներգրավել արտասահմանից մի շարք գործարարների, որպեսզի նրանք այնտեղ կարողանան իրենց գործը դնել։ Իսկ մեր հայ տեղի ոսկերիչներին դա ինչ օգուտ կտա։ Ասեմ, շատերին թվում է, թե դա կարող է խանգարի տեղի հայ ոսկերիչների գործին։ Ոչ, ինչու՞։ Նախ եւ առաջ սա միայն նրանք ներմուծում են հումքը եւ դրա հիման վրա պատրաստում են ոսկերչական գործեր եւ արտահանում են։ Իրավունք չկա Հայաստան ներմուծել։ Եթե ուզում ես Հայաստան ներմուծել, այո, իրավունքը կա, բայց ներմուծելու պարագայում դու պետք է վճարես բոլոր տուրքերը Հայաստան ներմուծելու համար։ Ինչ վերաբերվում է դրանով, մենք ներքին շուկային չենք կպնում, բայց դարձնելով Հայաստանը
ոսկեգործության երկիր, ճանաչում տալով Հայաստանը որպես ոսկեգործության երկիր, մենք գրավում ենք արտասահմանից բազմիցս սպառողների, առևտրականների, որոնք սկսում են հետաքրվել Հայաստանով որպես ոսկեգործության երկիր, եւ դրանով կարող են եւ մեր տեղի ոսկեգործները շահել։ Այո, որովհետեւ հիմա այլի արվեստից կփոխվենք էկոնոմիկա, այն երկրում, որտեղ որ ոսկին միայն լոմ է աշխատում, դժվար թե մարդիկ։ Բայց բոլոր երկրներում դա գոյություն ունի, սա բնորոշ չէ Հայաստանին։ Բայց բացի լոմից նաեւ կա մարդիկ, որոնք որ գնում են այդ ոսկի ապրանքները, դժվար թե Հայաստանի քաղաքացիներից ասենք 30%-ը կարողանան գնեն ձեր, ասենք, թանկարժեք եւ գեղեցիկ գործերը։ Այս պահին ես առաջարկում եմ գովազդով, եթե կգովազդով այն շարունակեք։ Նորից բարի լույս, ուզում եմ հիշեցնել, որ մեր հաղորդման հովանավորն է Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, այստեղ դուք կարող եք ստանալ լիակատարախ դորոշում եւ տեղեկանալ ձեզ հուզող բոլոր առողջական խնդիրների մասին։ Կենտրոնում կատարվում է նաեւ կրծքագեղձի մամոգրաֆիա առանց ճարագայթային ծանրաբեռնվածության, իսկ վահանաձև գեղձի հետազոտությունը անվճար է, ակցիան գործելու է 1 ամիս, իսկ ձեզ մշտապես կսպասարկեն լավագույն բժիշկները։ Եվ ինչ, իսկ մենք այսօր խոսում ենք համաշխարհային հայ ոսկերիշների միության փոխնախագահ Արտակ Ուդումյանի հետ, շարունակենք մեր թեմա։ Մեր ոսկի եթերը, շարունակում ենք մեր Միքչել Ադամանտ։ Միքչել Ադամանտ, այսինքն եւ Միքչել ժամացույցներ։ Ժամացույցներ ինձ ոչ, այո։ Միքչել ժամացույց։ Առանց ոսկու էլ, գիտեք, ոլորտը ընդհանուր է։ Սա նույն ասեք ազատ տնտեսական գոտին, որ մենք ստեղծում ենք, սա եւ ժամագործություն է, եւ ադամանդագործություն, եւ ոսկեգործություն, եւ ոսկեգործություն, որ ասում ենք, նույն արծաթնելը մտնում մեջը։ Նույն արծաթնելը։ Այո, դու մեն ինչով է կապված, որ ասենք արաբական երկրները ոսկի մի քիչ ավելի ժանաստ են, մի քիչ ավելի թանկ, կամ ասենք դա։ Հարկերից։ Հարկերից։ Ուղղակի հարկերը ցածր են, ասենք նույն հավելյալ արժեքի հարկն է, ասենք տարբեր հարկեր կան, որ ավելի ցածր են, ասենք որոշ երկրներում, նույն ասենք Էմիրատներում, հարկերը ցածր են, համապատասխանաբար ոսկին ավելի էժան է։ Հայաստանում էլ բարձր չեն, պարզ ասեմ։ Բարձր չեն, չէ, բարձր չեն, որ այնքան է բարձր չի գնել։ Չէ, բարձր չի։ Հայաստանի կարելի ասել բիզնես կլիման իրավական տեսակետից այսօր տարբեր ուրեմն միջազգային հետազոտությունների հիման վրա կարելի ասել, որ ամենալիբերալներից է։ Հա, գիտեք, դա երբեք չեմ կարող հասկանալ ո՞նց։ Եվ ֆինանսականն էլ նույնպես։ Գիտեք, մի բան է օրենքը, մի մյուս բանն է կիրառումը։ Պարոն Ուդումյան, խոսենք հայ ոսկերիշների միության գործնեության մասին այստեղ եւ առհասարակ։ Ես լսել եմ նաեւ Թուրքիայում ինչ որ գործնություն է ծավալել, կարող եք պատմել։ Եվ քանի տարի է գործում։ Ընկերությունը արդեն 17 տարի է գործում եւ կարելի ասել, որ բավականին մեծ ծավալում ստացավ հատկապես վերջի տարիներին։ Պարոն Գևորգյանը, երբ որ ընտրվեց նախագահ, պարոն Գևորգյանը էսթետի նախագահն է, եւ այսօր նաեւ պարոն Գևորգյանը մի քանի ամիս առաջ մարտին ընտրվեց ռուսական ոսկերիշների միության նախագահ։ Եվ կարելի ասել, որ այս 2.5 տարվա ընթացքում բավականին թափ ստացավ։ Նախ եւ առաջ մենք սկսեցինք մեր ցուցահանդեսները, որովհետեւ մինչեւ այդ փորձել են, մի շարք փորձեր եղել Հայաստանում ցուցահանդես կազմակերպել, չէր հաջողվել, երևի դա գալիս է նրանից նաեւ, որ շատ լավ մեր Սփյուռքի բարեկամները Հայաստանի դրվածքների հետ շատ լավ ծանոթ չէին եւ կապերն էլ գուցե եւ բարձր մակարդակով կապեր ունեին, բայց գիտեք, լուրջ միջոցառում կազմակերպելու համար պետք է նաեւ միջին օղակներում էլ շատ լավ տեղակ լինել, մարդկանց հետ կապեր ունենալ, որովհետեւ ցուցահանդես կազմակերպելը, ձեզ պարզ ասեմ, շատ բարդ խնդիր է եւ այսօր մենք կազմակերպում ենք այս մեծ ցուցահանդեսը եւ զգում եմ, թե մասշտաբը մեծանալուց ինչքան խնդիրներ են լրացուցիչ առաջանում։ Ինչքան պատկերացնում եք, մենք մոտավորապես 300 մասնակից եւ գնորդ պետք է ընդունենք հյուրեր։ Այդքան մարդուն պետք է տեղավորենք հյուրանոցներում, դիմավորենք։ Այդ մեր մասնակիցները 100-ից ավել մասնակից են, ճնշող մեծամասնությունը արտասահմանից են գալիս, բերում են իրենց ոսկերչական իրերը։ Որ երկրներից են ընդգրկված, դուք եք որը։ 20-ից ավել երկրներից։ 20-ից Հայաստանից ով է առնում։ Հայաստանից առնում,
Չէ, գիտեք, հիմնական մեր գնողները գալիս են արտասահմանից։ Մենք բերում ենք որպես կազմակերպիչ, մենք բերում ենք Ռուսաստանից, մենք բերում ենք Էմիրատներից, մենք բերում ենք այլ երկրներից գնողներ։ Մեծ ծախսերի հիմնական մասը վերցնելով մեր վրա, իրենց ապահովելով հյուրանոցներ, տեղափոխումներ եւ այլն եւ այլն։ Եվ մենք հատուկ գնողներին բերում ենք, սա մեծածախ ցանցերի տերեր են, ղեկավարներ են, որոնք գալիս են այստեղ, մենք դրանով շարգղում ենք մասնակիցներին, որպեսզի նրանք մասնակցեն ցուցահանդեսին։ Որտեւ շատ կարեւոր է մասնակցի համար, որ գնողդ կա, որտեւ նա շարգղվում է մասնակցելու ցուցահանդեսին։ Եվ դրա համար մենք այսօր 100-ից ավել գնողդ ենք բերում, հիմնականում ասենք Ռուսաստանից։ Դե կարծեմ հյուրանոցների պրոբլեմ չունենք, ամենք հայլափոխի հյուրանոցը թե չէ։ Գիտեք, որոշ հյուրանոցներ իհարկե չի կարելի ասել, որ այսօր ազատ է ամեն ինչը, բայց մենք նախորոք ենք պլանավորել հա տեղերը, եւ կարող եմ ասել, որ մեր հյուրանոցները այսօր վատը չեն։ Իհարկե որոշ կատեգորիաներում դեռ աճի տեղեր շատ ունենք, ասենք 5 աստղանի հյուրանոցներ դժբախտաբար չունենք բավականին քանակի, լավ 4 աստղանիներ էլ չունենք դեռ քանակի, բայց կարելի ասել, որ բավարար մակարդակի հյուրանոցներ այսօր բավականին ունենք։ Հա, պրոբլեմ չի առանձնապես։ Ինչ վերաբերում է մեր ասոցիացիայի մասին հայ ոսկերիչների, հա, կներեք շեղվեցին։ Ասոցիացիան ունի մոտ 23 երկրներում մասնաճյուղեր։ Եվ վերջի տարիներին մենք մոտարապես 4-ից 5 նոր երկրներում բացեցինք մասնաճյուղեր։ Եվ իհարկե գլուխ գործոցը Ստամբուլում բացելն էր, որովհետև շատ մեծ քանակի ոսկերիչներ ունենք մենք այսօր Ստամբուլում։ Եվ կարելի է ասել, որ նույն Ամերիկայի, նույն Լիբանանի մեր ոսկերիչները դուրս են եկել Թուրքիայից։ Հա, հիմնական մասը այնտեղից են դուրս եկել։ Սա փաստորեն ինչով կբացատրեք, դա ինչ պատմականորեն է։ Դե պատմականորեն գիտեք, գաղթ է, պատմականորեն խնդիրներ են տեղական մթնոլորտի հետ կապված, եւ սա է պատճառը, որ ասենք ճնշող մեծամասնությունը գաղթեց, բայց նաեւ կան շատ մեծ քանակով ոսկերիչներ այնտեղ։ Եվ գլուխ գործոցը նա էր, որ մենք մոտ 2 տարի առաջ կազմակերպեցինք Ստամբուլում մեր ասոցիացիայի մասնաճյուղը, երբ որ պատրիարքատի դահլիճում հավաքվեցին 500-ից ավել ոսկերիշներ եւ ստեղծեցին իրենց տեղական մեր AGA-ի մասնաճյուղը։ Սա մեծ երևույթ էր, որովհետեւ համահայկական կազմակերպության մասնաճյուղը Թուրքիայում կազմակերպել, պատկերացնում եք, թե դա երևի ունիկալ դեպք է, նման դեպք չի եղել։ Եվ անցյալ տարի, երբ որ ընդունելության ժամանակ նույն սեղանն ենք նստած պարոն Հեֆերնի հետ, Միացյալ Նահանգների դեսպանի հետ, ես իրեն ասեցի, ասի, պարոն Հեֆերն, դուք տարիներ եք կորցնում, որպեսի հայ-թուրքական կապերը ստեղծեք, զարգացնեք, խնդիրները հաղթահարեք, բայց մենք շատ կարճ ժամանակում կարողացանք այնտեղ ստեղծել մեր մասնաճյուղը։ Դե ինչ շնորհակալություն մեր հյուրներ Արտակ Օդումյանը, ես հիշեցնեմ, որ հայ ոսկերիչների համաշխարհային միության 3-րդ համաշխարհային ցուցահանդեսը տեղի կունենա հոկտեմբերի 28-ից 30-ը, իսկ դուք մնացեք բարով, շնորհակալ ենք ձեզ, որ մեր հյուրն եք այսօր, հիշեք, որ ժամանակը ոսկե է, հաջողություն։ Ստեսություն սիրելիներ։